Արդեն մի քանի տարի է կրթության ոլորտի փորձագետները ահազանգում են, որ աշակերտները շտապում են բուհեր, տարբեր բուհական մասնագետների ավելցուկ կա այն դեպքում, երբ միջին մասնագիտական ուսումնական հաստատությունները դատարկ են։ Արհեստավորներ, արհեստագործներ, խոհարարներ, ելի շատ մասնագետներ տարիներով չեն պատրաստվում, առաջացնում են վակուում աշխատաշուկայում։ Որոշվել է խնդրի լուծել պետական մակարդակով, մեր տաղավարում են մասնագիտական կրթության որակի ապահովման ազգային կենտրոնի կենտրոն ինստիտուցիոնալ և ծրագրային փորձաքննության բաժնի ղեկավար Վարդուհի Գյուլազյանը և նույն բաժնի մասնագետ Անահիտ Տերտերյանը։ Հասկանանք, ինչպիսի լուծում են գտել իրադրությունը փոխելու համար։ Բարև ձեզ, բարի լույս։ Ինչ լուծում եք գտել, ինչ լուծում են գտել, ումից սկսենք, խնդրեմ, ամեցեք։ Նախ նշենք, որ մեր կենտրոնը արդեն 15 տարի է զբաղվում է, փորձում է խթանել մասնագիտական կրթական համակարգում շարունակական բարելավմանը։ Եվ այս տարիների ընթացքում մենք խրախուսում ենք և բուհական, և միջին մասնագիտական ուսումնական հաստատություններին, որպիսի իրենք դուրս բերեն այն խնդիրները, որոնք այսօր կարևոր են և որոնցից մեկը դուք արդեն նշեցիք, աշխատաշուկայի պահանջներին համապատասխան կարողունակ մասնագետների պատրաստումն է։ Եվ մենք այս տարի մայիսի 21-ից 23-ին հյուրընկալելու ենք Եվրոպական կրթական հիմնադրամի միջին մասնագիտական կրթության որակի ապահովման ֆորումը։ Ֆորումը բաղկացած է 15 երկրների փորձագետներից, անվանի փորձագետներից, որոնք ոլորտում հայտնի են, և պետք է նշել, որ Հայաստանը մեր կենտրոնի միջոցով ներգրավված է այդ ֆորումի աշխատանքներին։ Ֆորումը 20 մայիսի 21-ից 23-ին այդ փորձագետները, 15 փորձագետները այստեղ հանդիպումներ կունենան ղեկավար կազմի ներկայացուցիչների հետ, պետական մակարդակով կքննարկեն ինչպես անել, որպեսզի միջին մասնագիտական կրթական համակարգը ավելի զարգանա, մասնավորապես մենք ենք թեման ձևավորող գնահատումը։ Իսկ ինչ է իրենց ներկայացնում այդ գնահատումը։ Ձևավորող գնահատումը այն է, որ մենք գնահատման վրա շատ ուշադրություն ենք դարձնում մեր հավատարմագրման գործընթացների ժամանակ, և ձևավորող գնահատումը ամբողջ աշխարհում է շատ կարևոր, որովհետև այն միտված է, որ յուրաքանչյուր ուսանող ստանա իր կարողություններին համապատասխան արձագանք։ Եվ այստեղ կարևոր է գործատուի ներգրավվածությունը։ Մենք այս դեպքում շատ ենք կարևորում, որ այդ արձագանքը տրվի գործատուի պահանջին, աշխատանքի պահանջին վերաբերյալ արձագանք, այսինքն այն, թե ինչքանով է լավ իրականացվում կամ վատ իրականացվում, դա ասի գործատուն, այդ չափանիշը ներկայացնի գործատուն, որն է լավ անելը, այսինքն խոհարարությունը նշեցիք, որն է ճիշտ կտրելը, դա ներկայացնի գործատուն, և դասախոսը այդ տեսանկյունից արձագանք տա ուսանողին։ Եվ այս ձևավորող գնահատման մեջ կարևոր է, որ յուրաքանչյուր ուսանող ստանա իր կարողություններին համապատասխան արձագանք, այլ ոչ ընդհանրական, և դա լինի այնպիսի արձագանք, որը կուղվի նրան, որպիսի ուսանողը վերջնական արդյունքը ձեռք բերի և միանգամից մտնի աշխատաշուկա։ Այսինքն մենք կարևորում ենք տնտեսության զարգացման միտված շրջանավարտների պատրաստումը, և դա մենք տեսել ենք, որ հնարավոր է իրականացնել գնահատման միջոցով։ Ձևավորող գնահատական իրականացնել է Եվրոպական կրթական հիմնադրամը ևս, թե դա առանձին է մեր կողմից է այդ գնահատումը իրականացվելու։ Մենք առաջադրել ենք իրենց, այսպես է, Եվրոպական կրթական հիմնադրամը 2017 թվականից հիմնադրել է ֆորում, այսպես ասած, երբ որ այն երկրները, որոնք անդամակցում են այդ հիմնադրամին, կարողանան գործընկերային գնահատում իրականացնել, այսինքն երկիրը առաջադրում է որ մեկ թեմա, որը իրեն հետաքրքիր է, և փորձագետները, որոնք հավաքվել են 16 երկրներից մոտ, իրենք ուսումնասիրում են այդ թեման տվյալ երկրի համատեքստին համաձայն, և իրենց փորձը հաշվի առնելով փորձում են խորհրդատվություն տալ այն, որ կետերին ավելի շատ ուշադրություն դարձնի տվյալ երկիրը, որպեսզի կարողանա բարելավում ապահովել։ Այսինքն սա նաև հարթակ է փորձի փոխանակման, քանի որ բոլոր երկրներում կա այս խնդիրը, երբ որ միջին մասնագիտական
հիմնական ուսումնական հաստատությունների կրթությունը առավել դարձել է տեսական եւ հիմա բոլորը միամուր ջանքերով փորձում են տենդենցները փոխել, այսինքն մենք բոլորս գնում ենք այն ուղությամբ, որ ուսանողը ավարտելով արդեն դառնա մասնագետ եւ պատրաստ լինի անմիջապես մտնել շուկա, ունենա կարողություն աշխատանքի եւ սա հնարավորությունը եւս մեկ անգամ բոլոր ուժերը համալրել թե տեղական մակարդակում, քանի որ Վարդուին նշեց այն շահագիտներին, որոնց այդ հանդիպումներ են լինելու, նաեւ միջազգային մակարդակով, այսինքն այդ մարդիկ իրենց փորձը կարողանան բերել եւ մեծ որոշակի ուղղություն ցույց տալ, ինչը այլ ձևով անել կամ ինչը խթանել, որպեսզի մոտ ապագայում առավել լավ պատկեր ունենանք։ Մենք խոսում ենք միջին մասնագիտական կրթությունից եւ անընդհատ օրինակ ենք բերում խոհարարությունը։ Եկեք խոհարարությունը մի պատողնենք, որովհետեւ ըստ ամենայնի փոքրի շատի ամենազարգացած եւ ամենապահանջվածներից մեկը հենց խոհարարությունն է։ Ավելի դժվար եւ քիչ դիմելություն կա օրինակ պատշարության մեջ, չգիտեմ, շինարարության մեջ, բայց թվում է, թե դրա պակասը չպիտի լինի, որտեղ համատարած շինարարություն է Հայաստանում, մանավանդ Երևանում։ Այ այստեղ ինչպես կարող է վերահսկիչ որևէ մեխանիզմ կիրառվել, որպեսզի կարողանանք հասկանալ այն մարդիկ, ովքեր գնում են առանց կրթության միանգամից պրակտիկայի, կարելի է այդպես անել, այսինքն կրթությունը լինի միանգամից պրակտիկայի մեջ, թե ոչ։ Մի կարողացա բացատրել չարցումը։ Մենք մեր գործընթացներով արտաքին որակի ապահովման գործընթացներով նույնպես խրախուսում ենք, որպեսզի եւ տեսականը եւ գործնականը համադրվի եւ այն ուղղությունները, որոնք որ դուք նշեցիք, կարճաժամկետ ծրագրերով նույնպես կարող են իրականացվել եւ աշխարհը այսօր խոսում է միկրովորակավորումների մասին, որտեղ որ հնարավոր է կարճաժամկետում ստանալ որոշակի կարողություններ եւ որը պիտանի է աշխատաշուկային եւ մտնել աշխատաշուկա։ Այս դեպքում մենք մեր գործընթացներում խթանում ենք նաեւ այդ ուղղությամբ զարգացումները եւ այստեղ նշենք մի կարեւոր հատկանիշ, որ մի կարեւոր կետ, որ մեր պետությունը ունի կրթության զարգացման ռազմավարություն, որը նախանշել է, որ մինչեւ 2030 թվականը 90%-ով զբաղվածություն պիտի լինի միջին եւ նախնական մասնագիտական ուսումնական համակարգում։ Եվ այս տեսանկյունից մեր գործընթացները նույնպես միտված են, որ տեսական կրթությունից մենք անցնենք ավելի գործնական կրթության եւ գործատուին բերենք դաշտ, ոչ թե գործատուն մեզ ուղակի պրակտիկայի ժամանակ ուսումնական հաստատությունների նկատի ունեմ, պրակտիկայի ժամանակ կամ թղթերին որոշակի արձագանք տալու միջոցով օգնի, այլ հենց սկզբից ներգրավի կրթության ամբողջ process-ում եւ ներգրաված լինի ինչպես այնպես դասախոսների վերապատրաստումներին, ներգրավի առաջադրանքների պատրաստմանը, ասի ինչպիսի առաջադրանքներ այսօր կարևոր են, որպիսի ուսանողը կատարի, որպիսի կարողանա միանգամից անցնի աշխատաշուկայի, միանգամից անցնի աշխատանքի։ Իսկ արդյոք ավելի ճիշտ չէ արդեն դպրոցից երեխաներին ասել, թե ինչ մասնագիտություններ կան եւ գործատուներին նաեւ ներգրավել, օրինակ 7-8-րդ դասարաններում, որպեսզի իրենք արդեն մի քանի տարի մտածեն այդ ուղղությամբ։ Կարևոր բան եք նշում, կարևոր կետ եք նշում, նաեւ մեր գործընթացներում կա մասնագիտական կողմնորոշման վերաբերյալ հարցերը, այսինքն մենք քննարկում ենք դա մեր գործընկերների հետ, ուհական եւ միջին մասնագիտական համակարգում, որպեսզի նաեւ իրենք պատրաստեն ցույց տան մասնագիտության կարևորությունը, եւ գիտեք, երբ որ մենք խոսենք, եթե ինձ ասեին, որ իմ մասնագիտությամբ ես կկարողանամ այստեղ աշխատել, իսկ զբանե ասեին, ես իհարկե ավելի շահագրգռված կլինեի եւ ավելի մոտիվացված կլինեի։ Հիմա մեր կարծիքով եւ մեր փորձառությունը ցույց է տալիս, որ գործատուի դերը այստեղ շատ կարեւոր է, որովհետեւ երբ որ դու տեսնում ես, որ կա որոշակի առաջընթաց, կարող եմ այս ոլորտում առաջընթաց ունենալ, այսինքն մեր ուսումնական հաստատությունները փորձեն դա էլ խրախուսեն, դա շատ կարևոր կլինի եւ կգրավի նաեւ դիմորդների։ Նաեւ ինտերակտիվ խաղեր կամ ինտերակտիվ միջոցառումներ, որ իրենք արդեն մտնեն դերի մեջ, հասկանան ինչպես են զգում իրենց։ Օրինակ մարդը կարող է չմտածի անգամ նույն խոհարարության կամ շինարարության մասին, բայց այդ process-ում ներգրաված լինելուց հետո հասկանա, որ դա է իրենը։ Շատ ճիշտ եք նշում, անգամ այդ խնդիրը կա միջին մասնագիտական համակարգում, երբ որ ավարտելով ուսանողները ոչ թե մտնում են աշխատանքի, այլ գնում են բուհեր շարունակելու, մենք նաև դա ուզում ենք շատ կարևորենք, որ պարտադիր չի, որ միջին մասնագիտական
հիմնական ուսումնական հաստատության ավարտողը միանգամից գնաբու, այլ կարևոր է, որպեսզի ինքը զբաղացնի աշխատաշուկայում իր տեղը։ Իսկ այդ դեպքում ձեր ասածը շատ կարևոր կլինի, որ ուսանողը սովորի այնպիսի առաջադրանքներով, այնպիսի գործեր կատարի, որը այսօր պետք է գործատուին։ Միջին մասնագիտական կրթությունը շատ ժամանակ բոհերում չի արվում, այլ արվում է անհատների կողմից կամ որևէ խմբերի կողմից, ովքեր որ վերցնում են մարդկանց, հայտարարություն են տալիս, մենք պատրաստում ենք 3 ամսում, 4 ամսում, 1 շաբաթում եկեք եւ դարձեք մասնագետ։ Նման, չգիտեմ, կիրառվող վերահսկողություն կա այս կողմի վրա, լիցենզավորման իմաստով կամ որակի վերահսկման իմաստով, որովհետեւ ով ինչ ուզի, այն էլ կսովորեցնի։ Տալիս են սերտիֆիկատներ կարճատև 2-3 ամսվա կուրսերով։ Դե ուզում են կարմիր դիպլոմ տան, դա չի։ Այսինքն որքանով է դա վավեր։ Միկրովորակավորումների մասին կարճաժամկետ ծրագրերն են, կարելի ասել, որ դրանք նաև կարճաժամկետ ծրագրեր են, այս պահին չկա, բայց ամբողջ աշխարհը խոսում է նրա մասին, որ դա նույնպես պետք է որակի ապահովման գործընթացներ անցնի, որպեսզի, այո, ասվի եւ ռեգիստրում ֆիքսվի այն որակյալ կարճաժամկետ ծրագրերը, որոնք որ կապահովեն որոշակի վերջնարդյունքներ մասնագետների մոտ։ Դա նույնպես այս պահին կարևորվում է, կարճաժամկետ ծրագրերը այս պահին իրականացնում են եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատությունները որոշակի ժամանակահատվածով եւ նաեւ կան այլ հաստատություններ, որոնք որ այդպիսի կուրսեր են ապահովում, բայց այս պահին որակի ապահովման այդպիսի մեխանիզմներ առկա չեն ոչ ֆորմալ կրթության համար։ 2030 թվականը սարերի ետևում չէ։ 6 տարի ընդամենը, որտեղ նո 1.5 կուրս է ամենում, եթե 4 տարի են սովորում կամ լիարժեք 3 տարի 2 կուրս է ստացվում։ Ովքեր են դաս տալիս։ Արդյոք այստեղ էլ մենք ճունենք վերապատրաստման խնդիր դասախոսների իմաստով, որովհետև տենդենսները առաջ են շարժվում եւ պետք է ժամանակի հետ համակայ լինել։ Ինչ ունենք այստեղ։ Շատ ճիշտ եք, շատ ճիշտ հարց եք բարձրացնում, եւ երբ որ մենք սկսեցինք ինստիտուցիոնալ հավատարմագրման գործընթացները, դա իրենից ենթադրում է որոշակի գնահատում այն մարդկանց կողմից, արդեն ովքեր որոշակի փորձ ունեն այդ ոլորտում, եւ մեր ընդհանուր հավատարմագրման չափանիշները արդարդնում են նաեւ դասախոսական անձնակազմին, թե որքանով է մասնագիտական վերապատրաստումների նրանք մասնակցում, որքանով են կարողանում իրենց կարողությունները ժամանակին համընթաց զարգացնել, և նաև որոշակի այսպես փորձում ենք լուծումներ գտնել, քանի որ կան ոլորտներ, որտեղ վերապատրաստումները դասախոսական կազմի համար էլ գուցե բարդ է գտնել նաև ուսումնական հաստատության կողմից, և այստեղ կարևորում ենք, որ նաև կապը լինի անմիջական գործատուի հետ, քանի որ գործատուն ինքը հնարավորություն ունի նաև անցնելու միջազգային վերապատրաստումների փորձը իր բերել դեպի այն արտադրական միջավայր, որտեղ ինքը արտադրություն է իրականացնում, և սա լուծումներից մեկն է, կարծես թե, երբ որ գործատուի միջոցով փորձում ենք նաև զարգացնել այն դասախոսին, որը ուսումնական հաստատությունում է։ Հիմնական խնդիրը, կարծես թե, հաղորդակցումն է, քանի որ ստացվում է այնպես, որ ուսումնական հաստատությունում գտնվող դասախոսը շատ հաճախ մնում է ուսումնական հաստատությունում, գործատուն իր տարածքում, և այդ հաղորդակցությունը այդքան էլ տեղի չի ունենում, որպեսզի փորձի փոխանակում տեղի ունենա։ Դրա համար այս պարագայում շատ ենք կարևորում հաղորդակցությունը, հաղորդակցության ծավալների մեծացումը, քանի որ գտնում ենք, որ մեր երկիրը ունի լավագույն փորձ, ուղղակի նաև դա պետք է կարողանալ տարածել։ Ինչ ակնկալիքներ կան Եվրոպական կրթական հիմնադրամից, ինչ ենք սպասում, որ նա մեզ կտա։ Եվրոպական կրթական հիմնադրամի փորձագետներից սպասում ենք, որպեսզի իրենք հանդիպումներ ունենալով քաղաքականություն մշակողների հետ, որովհետև հանդիպումներ են լինելու 3 նախարարությունների, նախարարների տեղակալների, դրանք կրթության, գիտության, սպորտի, մշակույթի, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության եւ էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչների հետ են, գործատուների հետ են լինելու հանդիպումներ դասախոսների, իրենք մեզ կհուշեն, այլ ինչ մեխանիզմներ կան գործատուների ուներին վերելու կրթական ամբողջ գործընթացում մասնակից դարձնելու, եւ մեզ որոշակի խորհրդատվություն եւ ուղղություն ցույց կտան, ինչպես բարելավել ձևավորող գնահատումը, այն արձագանք տրվող գնահատումը, որը օգնում է, որպեսզի ուսանողը առավել լավ պատրաստ լինի իր աշխատաշուկայի, իր աշխատանքին։ Այսինքն մենք սպասում ենք, որ մեր փորձագետները մեզ այդ խորհրդատվությունները կտան, եւ նաեւ ասեմ, որ մեծ հետաքրքրություն է առաջացրել ձևավորող գնահատումը,
գնահատում թեման հենց եվրոպական կրթական հիմնադրամի փորձագետների կողմից, որտեղ իրենք մշտապես քննարկում են, բայց ֆորումի առանցքում երբևիցե դա չի եղել, եւ սա նաեւ մեր կողմից փորձը ներկայացնելու հնարավորություն է, որովհետեւ երկու քոլեջներ են ընտրված, երեք քոլեջներ ներառություն, այդ քոլեջները դասախոսները հնարավորություն կունենան իրենց մեթոդները ցույց տալու, ինչպես են իրենք ապահովում նախատեսված վերջնարդյունքների ձեռքբերումը։ Ստացվում է, որ միայն թեորիապես չի լինելու, այսինքն պրակտիկորեն ամենը արվելու է։ Այո։ Հանդիպումները լինելու են 3 օր, 3 օր փորձագետների, դասախոսների, իրենք տեղում տեսնելու են 3 քոլեջները, ինչպես են գնահատում ուսանողին, ընտրել են խոհարարությունը, ինչպես դուք նշեցիք, հայտնի մասնագիտություններից մեկը, խոհարարություն, այստեղ նաև քույրական գործ մասնագիտությունն ենք ընտրել, իրենք տեղում տեսնելու են, թե մեր դասախոսները ինչպես են գնահատում ուսանողներին, ինչպես են արձագանք տալիս, որպիսի մեզ այդ առումով կիրառական խորհրդատվություն տան, եւ երրորդ օրը հասանելի է լինելու բոլորին, բոլոր շահագրգիռ կողմերը կարող են լսել այն արձագանքը, որը եվրոպական կրթական հիմնադրամի փորձագետները մեզ կտրամադրեն, որից հետո մենք կազմելու ենք մեր բարելավումների ծրագիրը եւ նաեւ քննարկելու ենք դա այն գերատեսչությունների հետ, որ որ ներգրաված են այս գործընթացում, այդ թվում նախարարությունները, բացերը, բացթողումները, առավելությունները, որը որ կրկին խթան կհանդիսանա ոլորտը որևէ մակարդակի բերելու։ Վերջնարդյունքը փաստորեն ստացում է ուշադրությունը ել ավելի դարձնելու դեպի միջին մասնագիտական կրթությունը եւ գործատուն։ Եվ գործատուն։ Ըստ ձեզ, իսկ որն է օրինակ մոտիվացիան իրենց համար, դիմորդների համար, որպեսզի իրենք հասկանան, որ արդյոք այս ամենը ինչ որ արվում է, կմոտիվացնի աշակերտին գնա ոչ թե բուհ, այլ միջին մասնագիտական կրթությունը ընտրել։ Միանգամից աշխատանքի անցնել կամ այնպիսի կարողություններ ձեռք բերել, որ պիտանիա գործատուին եւ աշխատաշուկային, կարծում եմ հիմնական մոտիվացիան դա է, որպեսզի դիմորդը հենց գործատուն պիտի այնպես ներկայացնի, որպեսզի գործատունը, երբ որ գործատունները հենց սկզբից ներգրաված կլինեն գործընթացում, կարծում ենք, որ դա կմոտիվացնի նաեւ ուսանողներին եւ դիմորդներին, որպեսզի առավել լավ սովորեն և ներգրաված լինեն միջին մասնագիտական ուսումնական համակարգում։ Իսկ կան արդեն գործատուներ, որոնք արդեն հետաքրքրված են այս պրոցեսով և ուզում են մասնակցել։ Մենք չխոսեցինք նրա մասին, որ գործատուների հետ կապը մենք մշտապես ենք խրախուսը, և մեր և ֆորումներում և համաժողովներում մենք մշտապես իրենց հետ հարթակ ենք տրամադրում իրենց, նշեմ, որ վերջին ֆորումը, որը եղավ դեկտեմբերին, 30% մասնակցությունը գործատուներ էին, և անգամ պանելային քննարկմանը նրանք չմերժեցին մեզ եւ եկան իրենց փորձը ներկայացնելու, եւ ասեմ, որ բավականին խոշոր գործատուներ, օրինակ Ալեքսը, ինքը պատրաստ 2 տարի շարունակ մասնակցել է մեր ֆորումներին եւ իր դիտարկումները եւ իր այն պահանջները, որը այս պահին կա, ինքը ներկայացրեց, եւ ոչ միայն խոշոր գործատուներ, նաեւ կային փոքր եւ միջին այսպես գործատուներ, որոնք իրենց պահանջները եւ խնդիրները ներկայացրեցին մեր ֆորումի ժամանակ, այսինքն այո, մենք կարող ենք ասել, որ գործատուն նույնպես պատրաստ է ներգրավել այս գործընթացին, որը հետև ինքը ստանում է այնպիսի մասնագետ, որը իր համար այս պահին պիտանի է։ Հուսանք մայիսի 21-ից 23-ը ընկած ժամանակահատվածը ամբողջապես կկարողանան պատասխանել տրվել, որովհետև շահում է միանգամից 3 ոլորտ, հատկապես ուսանողները, այնպես որ սիրելիներ, ուշադրություն դարձրեք, որ ամեն ինչ արվում է որակյալ կրթություն, մանավանդ զբաղվածությունը, գործատուները ունենան որակյալ մասնագետը, զբաղվածությունը ապահովելու համար։ Շնորհակալություն այնտեղ մասնագիտական կրթության որակի ապահովման ազգային կենտրոնի ինստիտուցիոնալ և ծրագրային փորձակնության բաժնի ղեկավար Վարդուհի Գյուլազյանից և նույն բաժնի մասնակից Անահիտ Տերտերյանից մեր հարցերին պատասխանել և թեման պարզաբանելու համար։ Շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալություն։ Իսկ այս պահին գովազդ Շանթի եթերում սիրելիներ։